Նայ եսի փողոցին, այ դու փողոցին։ Նորնոր մեքենայ որ եկա։ Ոյ քեզի բան։ Էսա ցույց տամ, հենց դիրով։ Ոյ քեզի բան։ Քշե ծարա։ Օգոստոսի 19-ի երեկոյան անձրևը սկսվելուն պես Քարակերտի բնակիչ Արթուր Թովմասյանը շտապել է իր հողատարածք։ Ասում է, մի քանի ժամվա հորդառատ անձրևից ջուրը գոտկատեղը ծածկում էր։ Հեղեղի կադրերն իր հեռախոսի մեջ են։ Ոչ մի բան չի երևում, այստեղից է ջուր։ Այդ ճանապարհով որ եկա, չէ՞։ Այդեղ ոչ մեկ չեր անցնի։ 3 մետր բարձրությամբ ջուր էր անցնում ճանապարհի վրայով։ Սելավից հետո հասկացել է Ձմերուկի բերքից ոչինչ չի մնա։ 15-ից 20 օր անց առաջին բերքահավաքներ լինելու։ 1 հեկտար հողատարածքից մոտ 20 տոննա ձմերուկ կհավաքեր։ Հիմա լավագույն դեպքում 2 տոննայի ակնկալիք ունի։ Էսի հիմա արևը որ հելավ, չէ՞։ Սա ասես չորնալուա թափի։ Հորդանձրևը միայն բերքը չի վնասել, խոտնել է ջրի տակ մնացել։ Եթե մի տուկ խոտը 1000 դրամով էր վաճառում, հիմա ասում է 100 դրամ էլ չեն տա, անասնակերչի ծառայի։ Պրեսը եկել էր, տեխնիկան որ պրեսան էր, չասրեց։ Այսպես մնաց փճածա, վсё։ Էսի ոչ ծախելու են ենտագա, ոչ էլ պրեսի, ես չգիտեմ ինչ պետք է անեմ։ Առաջին բերքահավաքից առաջ վնասվել է նաև մեկ ալ գյուղացու խաղողի այգին։ Այս դեպքում վնասի չափը դեռ վաղ է գնահատել։ Խաղողի բերքը ճիշտ բուժման դեպքում հնարավոր է վերականգնել։ Խաղողը վերականգնողը, այո, հնարավոր է չնեխի։ Հիմա դա արդեն չեմ կարող ասեմ էլի, շոկից է կախված, թե ինչից։ Մի քանի օրից նոր բարձ կլինի։ Նման դեպք Արմավիրի մարզում չեր եղել, ջրի ծավալն այնքան էր, որ սելավատարն էլ անզոր է գտնվել։ Էսա, էս Շենիկի հողերն է։ Էս կոմը Քարակերտ։ Եթե շատ ուժեղ ջուր գա, անհնար է, չի կարա ինքը ինչ որ միտեղ պահի չգա հողերի վրա։ Տեղում մարզպետարանի աշխատակիցները վնասի չափն էին հաշվում։ Արձանագրությունը կկազմեն, կուղարկեն կառավարություն, ակնկալում են, որ գյուղացիները փոխհատուցում կստանան։ Նախկինում չի փոխհատուցվել, միայնակ ջրի վարձ եւ հողի հարկ է փոխհատուցվել։ Իսկ այս տարվանը մեր կառավարությունը փարկասեց ժողովրդի կողքին, միշտ մատից փոշանող է եղել եւ ես համոզված եմ, որ աջակցեն ժողովրդին, մենակ չեն թողնի։ Գյուղացիները սակայն ասում են, խոստումներ շատ են լսել, արդյունքը չեն տեսել։ Եթե փոխհատուցում չստանան, ստացվում է ամբողջ տարվա աշխատանքը ջուրն է ընկնում։ Այս դեպքում բարի ուղիղ իմաստով։ Անայ Թովանիսյան, Վահե Հովսեփյան, Երկին այսօր, Արմավիր։